Անուն հոր, Եվորդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Ով արատ բարգևող ամեն բարիկներու, աղքատները բարդամացնող, էյաբես և միշտ բարի հայր մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, քաղցրությամբ նաե քո անբիդան ծարայիդ, և թույլ մի դար, որ չար քազանը ինձի դեմ պատրաստմի, ես տեր մանուկ եմ և արհամարված, թուն որ ամենագադար զորությունը և անսկիզբ էյությունն ես, իմ ամրոցս և բադսպարանս եղիր, երբ անիգա ինձի թեմ կպատրազմի, թուն որ հայրն ես որբերուն, խնայե ինձի, որ անգադար եմ դարիքով ու մտքով, ամեն։ Բարի լույս, բարի արաբոց, սիրելի քույրեր և եղբայրներ, գողջունենք ձեզ մայր հայրենիք Երևանեն, Մեր Հիսուս Քրիստոսի և Լիբանանի Հայաստանյայց Արաքելական Եկեղեցասիրած Եղբայրակցության հոգևոր ամբիոնին անուններովը, և փառք ուտանք, որ այսօր Աստված մեզի կյանք բարգևեց, և գսենք փառք Աստծո, փառք Աստծո ամեն բանին համար, և գխնդրենք իր մե, որ մեր մտքեր լուսավորած այսօր ինք առաջնորդ է մեզ, արաբոտյան ժամերը մինչև երևյան ժամը, և իր ընկերակցությամբ բարին գադարվի մեր կյանքերուն մեջ։ Այսօր պիտ ընթերցեմ հետևյալ խորակրով հատվածը, բայկար մինչև օրհնության ձերկ բերում։ Աստված Հագոբին ասավ. «Թող դուր զիս, քանզի արշալույցը արշալույսը երևացավ»։ Հագոբ ասավ. «Չեմ թողուր քեզ, մինչև որ զիս չօրհնես»։ Զրնտոց 32:28։ Հագոբի ամբողջ կյանքը Աստված փնդրդուկի կյանք եղավ. Անհիմա կդած էր զաստված, անորոցիկեն բռնած էր գարձեք, անգդեսներ զաստված կանգնած իր թիմած, իր դեսածը դեսիլ կամ երաս չէր, իր դեսածը Աստված էր, մարդու գերբարանքով հայտնված, և որուն էդ ինք կկոդեմարդեր, Օսիա 12:4։ Հիմա որ Հագոբ հանդիպած էր իր փնդրած Աստծուն, թույլ պիտի դար արդյոք, որ ան հերանար իր մե, առանց զինք օրհնելու։ Ոչ, թույլ պիտի չդար, չեմ թողուր քեզ, մինչև որ զիս չօրհնես։ Համար հավատացյալ մներ Հագոբ, հավատացյալ մը, որ ամեն ինչ գարձեք բռնությամբ ձեռք բերավ, սկսյալ իր անդրանգութենեն, իր հոր օրհնութենեն, իր կերի կենդանական հարստութենեն, հասնելով մինչև Աստծո օրհնությունը։ Հագոբ իր վերաբերմունքով սորվեցուց մեզի ըլլալ համար ու հարադևող քրիստոնյաներ, այսինքն անթուլորեն փնտրել մեր փրկությունը, փնտրել Աստծո ներկայությունը մեր կյանքին մեջ, փնտրել Սուրբ Հոգին նորոգությունը, փնտրել Աստծո կամքին գիտությունը։ Այսօրա մեր սորվելի հոգևոր տասը հետևյալն է, սիրելիներ, Հագոբի նման մենք ևս պետք է բայկարինք մինչև աստվածային օրհնության ձեռք բերումը։ Թող Աստված մեզի դա այս հարադևության ոգին, որ ամեն ինչ որ բարի է և ամեն ինչ որ մեզի սրբակենցաղ կյանքի առաջնորդ է, և ամեն ինչ որ մեր կյանքի մեջ թեր չենք ունեցած որպես մաքրություն, սրբություն, աստվածաջոգ կյանք, բանչենք Աստուծմէ, առանց զվարանում և հարադևորեն, և Աստված պիտի դա ինչպես շնորեց Հագոբին։
Ձեզ գմախտ ենք, բարի ամփորձանք, աշխատանքի օրսիրներ, համբերություն, դոգունություն և հարադեգություն։ Բարի օրձեր բոլորին։